Օրոջալարի հանրային դպրոցի ջերուցման խնդիրը լուծված է օրոջալարցիների թե գյուղում թե արտերկրում ապրողների համընդհանուր ջանքերով դպրոցի ջերուցման գործն ավարտին հասավ։ Այդ առիթով որը գյուղում տոնական էր դպրոցի բակում հավաքվել էին օրոջալարցիներն ու դրսից եկած հյուրերը։ Օրոջալարում էին նաև շրջանի ղեկավարները հանձինս խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանի։ Ապրիկ վեորերել է մեր բարեարներում օգնության վիրանց կենաց առողջություն, որ ըստել լումա է թերը ինչս եմ չարչրվել է, մենակ փողը չէ գալխավոր է, եկել է, մասնակցել է, չարչրվել է, բոլորիդ կենաց, ձեր ծավալանի, ապրիկ Այսօր իսկականից օրոջալարի համար կարևոր օրը, որ հավաքվել են բոլոր լավ-լավ մարդիկ, նշելու, ուրախանալու, որ գիտեք ինչ, օրոջալարն ավերջապես գեղ է, որ կարողացավ ինն իրեն աղիքները հավաքել, որ ապացուցել, որ մենք ի վիճակ ենք այսպիսի քայլ ունենալու։ Ես առաջին հերթին շնորհակալություն կհայտնեմ Նորսոյան Աշոտից, որ նոր մեր նախքան այս գրիշիկի ստեղծածը մտանք սպորտզալ, այդ դրա արդյունքն է։ Շնորհակալություն Աշոտ ինքը ստեղծել։ Շնորհակալություն քո այդ երկու տղի, որ դու կարողացար առաջին քայլը կատարել, ստեղծել պայման, որ քեզ հետևորդներ եղան։ Մյուս քայլը այս կարևոր քայլն էր, որ այս երկու տղան թողած իրենց տունը, տեղը ամբողջությամբ կապվան այս գործին, կապվան կրիշիկին հետ, այդ մեծ տղին հետ, որ կարողացան այս բանը բերել։ Ջերուցման համակարգի անցկացում իրենց ուսերին վերցրած օրջալարցիները տեխնաճան աշխատեցին ու գործը ժամանակին գլուխ բերեցին։ Իրենց երեխաների գյուղը նրա ապագայի համար արվող գործը համարելով ամենակարևորը։ Շնորհակալություն բոլորից, ովքեր կատարել են այս գործը, ես ասա հատկապես շնորհակալ եմ մեր երիտասարդներից, մեր սերունդից, երիտասարդներից, որոնք նվիրվածության մեծ ենթուզիազմով գործ կատարեցին։ Այդ ցոս կարտեր օրգան, ցանցեր օրգան նայում է, ես հիանում էի։ Ես մեջ ախորը ստանամ, որ ասեց, ենք ասենք, դավաճենք ես համար կանան ճանավարը, ինչ ուզում ես արա ես տարոցի համար, պլաններ շատ ունենք, ասպաստով առողջություն դա բոլորիս, գյուղի համար շատ-շատ բաներ ունենք։ Ես կուզեի նույնը շնորհակալ հայտնել մեր բոլոր համակյուղացիներից, որ գտնվում է դրսում Ռուսաստանում, ով որ գյուղում, այս մեր բարեկորդ պոլիցիան գործը մեզ եղավ, որ լրիվ միացան, դրսի մեր գյուղացիները, ուղարկեցնում էր դրսում ովոր գյուղում, մի բրուս տարձան, այսի մեզ գործ էր։ Ողջունենք այսօր մեր առիթը, պացումը, մեզ գործ կատարվեց այսօր մեր օրոջալարի դպրոցում, մեր երեխեքը ամենակարևորը մաքուր, տաք, լավ ցենանգերի մեջ կնստին, դասեր անցկացնեին։ Շնորհակալություն կհայտնենք մեր Սամվել Մարաբյանին, որ իրեն ամեն ինչ թողած մի կողմ, մինչև վերջի օրը կանգնեց այս գործողության գլխին, ժողովրդից կողքին ու ավարտին հասցեց։ Շնորհակալություն ձեզ։ Ու մեկ էլ մեծ շնորհակալություն կհայտնենք Տոնոյան Կերտաստանին, որովհետև այն մարդիկ առաջի քայլ իրենք կատարեցին, հենց այս ծրագիրը սկսվավ, առաջի քայլ իրենք կատարեցին։ Շնորհակալություն, մեծ շնորհակալություններ մեր գեղի հասարակության կողմից։ Օրոջալարցիներին գյուղի համար արվող այս կարևոր գործում միացավ նաև մեկ ընկերության տնօրեն Մարտուն Մկոյանը։ Նրա կողմից հատկացված 4600 լարի գումարով բնական գազը մտավ դպրոց։ Կարևորը մեր օբյեկտն էլի։ Մեր շնորհակալությունը հայտնենք ձեր օջախին, ձեր ընտանիքին, ձեր ախպարը այս գործողության մեջ մեզ գազը, գազ նորեկավ, ուս գրային ատարբերանցից աշխատել է իրեն շնորհներ։ Մեր գյուղում մեծ ուրախություն էր, որ մենք վերջացրինք մեր բարեգործությունը, ջերուցման սիստեմը, այսօր դպրոցի ջերուցման աշխատանքները ինչ-որ չափով համախմբեց դրսում իր գյուղում ապրող օրջալարցիներին, օրջալարցիներիս։
Մեր գյուղացիներ իրենց հնարավորության ու ցանկության չափ մասնակցել են այս գործին։ Մարդու մկոյանի շնորհիվ բնական գազը մտավ օրջալարի դպրոցը։ Քիչ գումար չէր, 4500 լարից ավել գումար էր։ Նորսայան Վարդանը կծագրել է դպրոցի ճերմման համակարգը։ Բավականին մեծ գումար են ներդրել մեր գյուղացիներից Սովյան Վաղարշակը, Մարավյան Արշավուսը, Կուբելյան Մուշեղը, Թազայան Վարազդադը, Կիրագոսյան Ալեքսանը, Կիրագոսյան Հակոբը, Բաբուրյան Գևորգը։ Ամենամեծ ներդրումը այստեղ կատարել են տնային եղբայրները, իսկ շնորհիվ նրանց այսօր մենք ունենք ժամանակակից ջերմուծվող դպրոց։ Իրենց գործով միշտ օգնել են գյուղի երիտասարդները։ Այս բարեգործների թիվը կարող էր լինել ավելի շատ։ Հուսով եմ, որ մյուս ծրագրի ժամանակ շատերը կմասնակցեն ու չմնա կողքին։ Այսօրվա դրությամբ մեր դպրոցում ջերմուսման համակարգը աշխատում է, մեր երեխաների դեմքին ուրախություն է։ Կողքից որ նայում ես, ունել ինքդ ուրախանում ես, որ ինչ-որ բանով կարացար օգնել գյուղին, որովհետև մենք այս գյուղում ծնվել ենք, մենք այս գյուղում մեծացել ենք, մենք չենք կարող մեր գյուղը մոռանալ։ Այսօրվա առիթին մենք սպասում ենք, որովհետև հենց սկզբի օրվանից, երբ որ միջոցառումը սկսվեց, մենք անմիջապես արձագանքեցինք այդ միջոցառմանը և ոչ մի բանի առաջ չկանգնեցինք, որպեսզի այս գործը հասցնի գլուխ և այսօր պարզարդել Երևանը։ Ես առանձնապես շատ շնորհակալ եմ հայտնել մեր երիտասարդությունից, հատկապես Սամվելից, Սերգեյից, Թազայան, Մարավյան Սամվելից և այն մարդկանցից, որոնք իրենց ֆիզիկական ներդրեցին այս գործի մեջ, որպեսզի հրակարճ ժամանակահատվածում հասնել իրենց ավարտին, մենակ ֆինանսականը չի։ Կարևոր է նաև ֆիզիկական և հոգեբանական օգնությունը։ Նու մենք որպես բարերարներ եղբայրներով առաջ կայում նորից պիտի նայենք, նորից պիտի ուսումնասիրենք, ինչ անհրաժեշտություն կա գյուղում առաջ երթին, այդ հարցերին պետք է ուշադրություն դարձնենք և մենք միշտ պատրաստ ենք օգնելու, աջակցելու և այս տրադիցիան շարունակելու համար։ Օրջալարի դպրոցի աշխատանքներն այսքանով չէ, որ ավարտվելու են շրջանի ղեկավարության որոշմամբ, փոխվելու են նաև դպրոցի պատուհանները, դպրոցի համար կառուցվելու են նոր զուգարան։ Բացի այդ, այս տարի ասֆալտապատվելու է նաև օրջալարի ճանապարհը, Նինոց Մինդա օրջալար ճանապարհի ասֆալտապատման համար տարածաշրջանային զարգացման հիմնադրամից հատկացվել է 631.579 լարի։ Անպայման հնարավորության դեպքում, քանի որ այս տարի օրջալարին շատ բան դնենք, համ ասֆալտը դնենք, խաստենք գյուղ, համ դիավորոշեցինք, որ դպրոցին պատուհանները կփոխենք, դպրոցին զուգարանը կառուցենք, մենակ գեղացիկ քնդրեցին, ասին եթե փող ունենաք, հունիս են էլ տարեկես են էլ, քիչ եմ գեղի մեջ մեծ փոսեր կան սասեմ, վերնորսենք չմ դաժվար է անսնիլը, այդոնք կա լեցնել է, նորիս տենդեր է։ Ժողովուրդը շատ ուրախ էր, առաջի հերթին երկար տարիներ, որ դպրոցի վիճակը շատ վատ էր, չէին կարողանում տակացնել, վերջապես այդ հարցը լուծվեց, իհարկե մեր բարերարների կողմից և գյուղացիներ իրենց, ասենք, օգնությունը այդ կողմով առաջադրեցին։ Այսօր դպրոցը տակացվում էր, մենք տեսանք, չէ, սպորտահլիճը տեսանք, ինչ լավ վիճակում էր, երեխաները այնտեղ զբաղվում էին, մենակ դպրոցի աշակերտները չէ, նաև գյուղի երիտասարդությունները մինչև երեկոյան 9:00-ը 10:00-ը այնտեղ ուրեմն մասնակցում են այդ մարզումներին։ Դպրոցին մենք խոսք ենք այսօր պատուհանների վիճակը շատ վատ է, պետք է այս տարի անպայման պատուհանները մենք դպրոցի փոխենք ու ժողովրդի խնդրանքով անպայման կառուցենք ունի համապատասխան զուգարան, դպրոցի զուգարան։ Բացի դրանից նաև շատ ուրախալի է, որ այսօր օրջալարցիները տեսան այն հաստատուղթը, որը կառուցվելու է օրջալարից դեպի Նինոս Մինդա ասֆալտապատումը, արդեն փողը տված է և նրանք իրանց աչքերով տեսան, ովքեր որ չէին հավատում, արդեն հավատացին, որ այդ ասֆալտը 100%-ով այս տարի կկառուցվի։ Ու ուրիշ խնդրանքներ կային, թեթև գյուղամիջյան ճանապարհները, դա էլ կամաց-կամաց այդ խնդիրները կլուծի։ Ինձ թվում է, թե այսօր մեծ ուրախալի օր էր, մենակ մեզ համար չէ, բոլոր սիրելիներին։
օջալարցիների համար ու տեսակ որ բոլորն էլ շատ ուրախ ու գոհին։ Ուր էլ ապրես, ինչով էլ զբաղվես, կայացած մարդ է դառնաս, միշտ հիշիր, քո ձիերն այնտեղ են ու դու կյանք ես ստացել։